Իմ անունն է Բաբալյան Հրանտ, 16 տարեկան եմ, սովորում եմ Շուշիում, Արջիլ բնակվում է Շուշիում, մի ժամանակ սովորում եմ Շուշիի Ագրարային քոլեջում, իսկ հիմա շարունակում եմ Ստեփանակերտում նույն ուսումս, սովորում եմ տնտեսագիտական ֆակուլտետի 2-րդ կուրս. Ես բնակվում եմ Ստեփանակերտում իմ ընտանիքի հետ, մնում ենք Հոպարիս տունը. Իսկ կռվի ժամանակ պաշտելությունը? Կռվի ժամանակ սկզբից մի 5 օր մնացել էինք Շուշիում և հետո տեղափոխվեցինք Հայաստան ընտանիքիս հետ։ Հայրս ու եղբայրս մասնակցեցին պատերազմին։ Ես շատ էի սիրում Շուշին, ճիշտ ասած, դե ես իմ, ասում ենք, դեղ կմեծանանք, հույսեր ունեինք, սովորում էի, ասեի, ասում եմ, հետո մի բանի կկարողանամ օգնել, մի բանով կկարողանամ օգնել։ Իսկ հիմա հույս ունես, որ նորից կգնաս Շուշից։ Ճիշտ ասած, սկզբից հույս ունեի, բայց հիմա չէ։ Ինչն է փոխվել այդ ընթացքում։ Ժամանակի ընթացքում հասկացանք, որ անհնարին է։ Հիմա թե ընդհանրապես։ Հիմա հիմի կադրությամբ անհնարին է, ապագայում չգիտեմ։ Ապագայի համար ոչ մի բան չունեմ, էլ է պլանավորված։ Ինչ ունեի, մնացել է կիսատ։ Ինչ ունեիր։ Դե պլանավորվել էի, որ դիապագայում իմ տունը պահեի, հայրական տունս, որպես հայրական տուն պտի մնայի ընդեղ, իմ սերունդը պտի մեծանար Շուշիում, տենց էի պլանավորել, բայց դե հիմա չգիտեմ, հիմա հլը պլաներ չունեմ ապագայի հետ։